Հարգելի քաղաքացիներ, Հայաստանում իշխանությունը զավթածները ամեն գնով ձգտում են առաջացնել ճշմարտության սով և ճշմարտության ճգնաժամ։ Ձգտում են տիրող իրական պատկերը ամեն գնով թաքցնել ու փորձում են ստեղծել զուգահեռ իրականություն, յուրաքանչյուր իրական խնդրին հակադրելով արհեստական օրակարգը։ Մինչև իշխանազավթումը անհնար կլներ հայ հասարակության համար լսել կամ պատկերացնել, որ հայկական գյուղերի անունները Հայաստանի Հանրապետության կառավարական կենտրոնակայանից, նույնիսկ ղեկավարումն իրականացնող առաջնային պետական հաստատությունից, այսինքն կառավարության շենքից, լսել ադրբեջանական անուններով։ Ուսագիտեք խիստ պատահական համընկնում է մեկ այլ իրադարձության հետ, երբ Թուրք Ալիևը իր ներպետական ուղակներին հրամայում է ուղակի չօգտագործել հայկական տեղանուններ, այլ կիրառել դրանց ադրբեջանականը։ Ստացվում է, որ Հայաստանի կառավարությունում էլ են ենթարկվում այս Թուրք Ալիևի հրահանգներին, և տպավորություն է, որ ջուր են ուզում լցնել դրա ջրաղացին հայկական պատմությունը ջնջարացնելու և ագրեսիան արդարացնելու համար։ Հայաստանում կեղծիքի գերդոզավորման արդյունք է, հարգելի հայրենակիցներ, երբ այս մարդիկ մեզ ասում են, որ պետ պատվերի համար գումար չունեն։ Այսինքն գումար չունեն անհետաձգելի վիրահատությունների, նաև զինծառայողների առողջության համար, ինչպես նաև Հայաստանի հանրության բուժօգնության համար, բայց դրա փոխարեն իրենք գումար ունեն հրավառություն կազմակերպելու համար։ Հարգելի հայրենակիցներ, վարչապետի աթոռը զավթած անձնավորության և իշխանական այլ աթոռներին նստած անձանց բարապաշարից եմ ուզում մեջբերումներ անել, իրենք ասում էին. Գերիները կարող են մի երկու ամիս էլ մնալ Բաքվի բանտում։ Մեկ ուրիշն էլ հաստատում էր, որ Բաքվի բանտում հայերին շատ ավելի լավ են նայում ու պահում, քան մեզ մոտ։ Ինչպես իրենք կասեին, սա լկտի սուտ է, ավելին անմարդկային է և ցինիզմ է։ Իսկ հիմա իրականությունը, թե ինչպես են վարվում Բաքվի բանտում հայերի հետ։ Խոսքերը մարդու իրավունքների պաշտպանի հետաքննությունից են։ Հայ գերիներին ադրբեջանցիները ծեծելու համար ստեղծել են առանձին խմբեր։ Ծեծում են մինչև հայի գիտակցության կորուստը, սպասում մինչև գիտակցության գա ու շարունակում ծեծը։ Ադրբեջանցիները երման թեյու ջուր են լցնում հայ գերիների մարմնի վրա։ Այրվածքներ ստանալուց հետո շարունակում են ծեծը, հետո ծեծում այնքան, մինչև մահանա։ Մայից հետո մի քանի օր դին թողնում են բանտախցում։ Սնվելու համար տալիս են 10 վայրկյան, ստիպում են ուտել գետնից, թքում են ուտելիքի մեջ ու ստիպում ուտել, կտրում են մարմնամասեր, ողջ կապում են մեքենայից ու քաշ տալիս, զրկում են ջրից, քնից ու սննդից։ Սա է թուրքերի դրական ազդակը, սա է կառավարության շենքից տեսնվող դրական ազդակը, այսքան հային խոշտանգելը դրական ազդակ է։ Հարգելի հայրենակիցներ, այս ստի զուգահեռ իրականությունը պետք է ավարտել, և պետք է ավարտել այն ստի քարոզարշավը, որը վերնագրված է քո Նիկոլով։ Ես էլ չհասկացա, անկեղծ ասած, այդ հնարած տեսարանները ինչի համար էր պետք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հնչեցնել։ Գիրք կարդա կհասկանաս։ Զարուհի Բաթոյան, խնդրեմ, Տիկին Բաթոյան։